Ինչ եք կարծում, մեզ ինչպիսի ղեկավար է պետք։ Մեզ պետք է, որ ղեկավարը խիստ լինի, առաջնահերթ։ Բարի լինի։ Ժողովրդի համար հավատարիմ էլի, համբերատար էլի, ժողովրդի մեջ ման գա, տենա որ ոնց է ապրում, ինչ անում։ Ժողովրդին լավ նայ, թոշակները բարձրացնել, անհնար է ապրելը։ Նորմալ ղեկավար, չխաբեն, մենակ իրա գերբանին չաշեն, ժողովրդին նայեն, էսի ինչ է ժողովրդի ապրելը։ Սաղ կաշես չայլությունը պարապ սարապ, գործ չկա, Ռուսաստանն է խաբակա չարի է, այն Ռուսաստանն է մի շատ է բաներ ընտրել։ Ռուսաստանը երթելով ապագա չի դուս գա, ինչ։ Այնպես ղեկավար որ ես ու դու լավ ապրենք։ Պետք է մի քիչ ավելի խիստ, ավելի հեռանկարային։ Նախ առաջի հերթին այն պետք է լինի ազգասեր, եկեղեցասեր, հավատացյալ, հավատքով ղեկավար։ Ամենաառաջինը խստություն։ Մեն մնացածը կկարգավորի, ամեն մեկ իր պարտականությունները կատարի, մնացած ամեն ինչ լավ կլինի։ Ղեկավարը պետք որ համ մարդիկ իրանից վախենան ազդվի, ամնչեն, համ էլ կարողանա երկիրը ղեկավարել, չթուլացնել, ադիկ է, ոչ թե թուլացնել, արի, 10 կապեկ տամ, ասեմ, գնա քեզ, ինչը կուզես ապրի, մեռնես կապրի։ Ամենաառաջի հերթին որ ժողովրդին լավ նայ։ Էս տանջված ժողովրդին, թե չէ են գործի միջի օլիգարխները իրանք իրանց հացը կգտնին։ Էս ցածր մանդր խավը թող խավին նայ։ Մեզի հեչ մի ղեկավար մի պետք չէ։ Մեզի ինչ ղեկավար։ Իրանց ատորներն են ղեկավարը, ձիգ պահեմ են օրա, հանկարծ վայ վեր չընկնի։ Ինչ ղեկավար։ Ղեկավարը ժողովրդի մասին մտածում է, չի։ Որ մասին է մտածում։ Ինչի մասին է մտածում։ Այդ դատախազի, դատավորի թոշակն ու նպաստն ու չգիտես ինչը կավելցնեն, միլիոններ կշինեն։ Բա մի այնակ մարդ եմ, չի ինձ նպաստս 20 հազար է տալում, 20 հազարով ես ինչ անեմ։ Դեղ առնիմ, կոշիկ առնիմ, շոր առնիմ, վարձը մուծեմ, վարձով եմ ապրում ես։ Որ մեկն է։ Երիկ եղավ բան։ Ինչպիսի ղեկավար է ունենա, իրանց ստամոքսն ավելի մոտիկ է, քան մերը։ Ու տեսնենք կբոլորս։